We're here to talk about gun violence, right? Right. Այնինչ հաջողվում է Parkland-ի աշակերտներին հրաշալի է, նրանց բարձրացրած խնդրի շնորհիվ ավելի երիտասարդ ընտրողներ են ներգրավում։ Նրանցից շատերը մտերիմ ընկերներ են կորցրել հրազենային բռնության արդյունքում ահա այսպիսի ավտոմատի պատճառով, իսկ դուք այստեղ կանգնած եք զենքով։ Հասկանում եմ, դա ձեր իրավունքն է, սակայն ինչ կարիք կա այդպես ցուցադրելու։ Ես ամերիկացի եմ եւ դա իմ իրավունքն է։ Ես ապրում եմ Վիրջինիայում, որտեղ օրենքով կարող եմ բացեի բաց զենք գրել։ Ես երկրորդ փոփոխության կողմնակից եմ, քանի որ 5-րդ շրջանից եմ։ Երկրորդ փոփոխությունը այժմ արդիական է դարձել կապված Միացյալ Նահանգներում տեղի ունեցած սարսափելի իրադարձությունների հետ։ Սակայն իմ կարծիքով ողջամիտ քննարկում տեղի չի ունենում։ 5-րդ շրջանը գտնվում է Մոնտանայի հարևանությամբ, մայրաքաղաքից մոտ 95 կիլոմետր հեռու։ Այն ձգվում է Հյուսիսային Կարոլինայից դեպի Վաշինգտոնի Դալես միջազգային օդանավակայանի արևմուտք։ Այս շրջանի բնակիչները ավանդաբար զենք են գրել և շարունակում են պաշտպանել զենք գրելու իրավունքը։ Սրանք իմ ատրճանակներն են, որոնցով հիմնականում վարժվում եմ։ Ես պետք է 8 ժամյա վերապատրաստում անցնեմ հրազենի ազգային ընկերակցությունում, որպեսի զենք կրելու իրավունք ունենամ։ Առանց նմանօրինակ կազմակերպությունների վերահսկողության, կարծում եմ, իրավիճակը ավելի վատ կլիներ։ The NRA has a big impact politically. Ընկերակցությունը քաղաքական մեծ ազդեցություն ունի։ Ընտրողներ գրավելու իր կարողությամբ այն կաշկանդում է շատ օրենսդիրների եւ ունի ազդեցության լայն շրջանակ, քանի որ կենտրոնացած է յուրաքանչյուր նահանգի որոշակի հատվածներում, ինչը կարող է վճռորոշ լինել իրենց սատարած տեխնացուի ընտրության հարցում։ Հրազենի վերահսկողության հարցը քննարկվում է ողջ երկրում։ Այն նաեւ բարձրացվել է Վիրջինիայի 5-րդ շրջանում նախընտրական բանավեճից մեկի ժամանակ։ Ինչ խնդիր եք տեսնում գործող օրենսդրությունում, որը կցանկանայիք բարեփոխել։ Եթե խոսքը գնում է երկրորդ փոփոխության մասին, գործող օրենսդրությունը անթերի է։ Այժմ հատկապես Parkland-ում տեղի ունեցած սպանդից հետո Վաշինգտոնում ավելի շատ են բողոքում մարդիկ, որոնց չի գոհացնում դաշնային օրենքը։ Ինչպիսի լուծում եք տեսնում։ Well, this issue has changed dramatically. Այս հարցի շուրջ իրավիճակը այժմ կտրուկ փոխվել է։ Մայրերը վրդովված են, որ իրենց երեխաները ստիպված են ամեն օր վախի զգացումով դպրոց հաճախել։ Մեր ընտրազանգվածի կին ներկայացուցիչները պահանջում են անդրադառնալ այդ խնդրին։ Իսկ Parkland-ի երեխաների հետ հանդիպումից հետո հիրավի զգում ես նոր սերնդի հզոր ներուժը, որը ի վերջո կստիպի մեզ բարեփոխել զենք կրելու մասին օրենքը։ Hey, Leslie. How are you? Very nice to see you. I grew up in a hunting. Ես մեծացել եմ որսորդների ընտանիքում։ Ծնողներս ինձ սովորեցրել են զենքի հետ վարվելու անվտանգության կանոնները։ Պատանի հասակից որսի եմ գնացել, սակայն միանգամայն այլ հարց է ավտոմատ կամ իսկական պատերազմական զենք գրելը։ An AR-15 is sort of like a Ավտոմատ ունենալը ինձ համար սովորական երևույթ է։ Այն հարցակողական զենք չէ, թեև կարող է այդպիսի տպավորություն թողնել։ Ի վերջո զենքը չի մարդկանց սպանում, մարդիկ են սպանում մարդկանց։ Կարծում եմ, հրազենային բռնությանն առնչվող հարցերը եւ զենքի մասին օրենքը չափազանց կարեւոր են, քանի որ դա ընտրողների պահանջն է։ Ընդ որում, օրենքի փոփոխության պահանջը ոչ միայն Վիրջինիայում է բարձրաձայնվում, այլ ամենուր։ Մենք խոսում ենք հրազենի զանգվածային բռնագրավման մասին։ Դա անհրաժեշտ քայլ չէ, ավելին, դա հակասահմանադրական է։ Կոչ ենք անում բոլոր քաղաքական գործիչներին լուրջ օրենսդրական քայլեր ձեռնարկել, այլ ոչ թե պարզապես սպեղանի դնել կոտրված ոսկորի վրա։ These Parkland students didn't Parkland-ի աշակերտներին ոչ ոք չի ստիպել դուրս գալ պայքարի։ Նրանց պայքարի է դուրս բերել կյանքի եւ մահու հարցը, որը անմիջապես վերաբերում է իրենց ընկերներին, ընտանիքներին, համայնքին եւ ի վերջո մեր երկրին։ Որոշ քաղաքական խմբեր օգտվում են մարդկանց վախի զգացումից։ Այդ երեխաները եւս հուզական նույն վիճակում են։ Նրանցից շատերը նույնիսկ չգիտեն հանուն ինչի են բողոքում։
Մեզ այլևս չեն կարող կանգնեցնել հրազենի ազգային ընկերակցության այն հայտարությունները, որ մեր ձայնը ոչինչ չի փոխի։ Այնպիսի արձագանք կար, որ զենք կրելու իրավունք ունեցող օրինապահ քաղաքացիները կարծես կազմակերպված ճնշման են ենթարկվում հատուկ շահեր հետապնդող խմբերի կողմից և որ դպրոցներում հրաձգությունների կանխումը ոչ բոլորի շահերից է բխում, և միակ քննարկվող հարցն է, թե ինչպես կանխել այդ հետապնդումը։ Այսպիսով միմյանց են բախվում երկու հակադիր աշխարհայացքներ, մարդիկ, որոնք զենքը դիտարկում են որպես անվտանգության երաշխիք և ազատության գործիք, և մարդիկ, որոնց համար զենքը շոշափելի սպառնալիք է, որը կարող է վտանգի ենթարկել իրենց կյանքը։ Այդ աշխարհայացքները հաշտեցնելը շատ դժվար է, անդրաժեշտ է միմյանց լսելու և համախմբելու ուղի գտնել։